Բարո ձեզ եղբայրներ քուրեր։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով բոլորս էլ բարի եկանք Աստծո տունը։ Դերել է ու մենք այս զատկվա տոնի մեջ ենք, հարության տոնի մեջ ենք և կարող ենք ասենք, որ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Այո, սա մեր ամենամեծ տոներից մեկն է։ Եվ ամենակարևոր տոներից մեկն է, որ քրիստոնյա աշխարհը նշում է։ Եվ մեր երջանի քույսը, մեր ուրախությունը, ոչ միայն նրա հարությունը, նրա համբարձումը, ապա նրա գալուստն է, որ պիտի գա մեզ համար Հիսուս։ Ուրեմն այսօր մի նյութ եմ ընտրել, ինքը շատ դժվար նյութ է, այս նյութը շատ սերտողություններ է պահանջում, սերտել, կարդալ, նայել, համեմատել, բայց շատ կարևոր նյութ է, ուրեմն աստվածային երրորդության մասին, Հորը, Որդու, Սուրբ Հոգու մասին, մեկության մասին, եւ ընդհանրապես Աստծո երկրությունը, բնությունը, ով է Աստված, ինչ ենք հասկանում Աստված ասելուց։ Ես կեսից պետք է խոսամ, ինչ որ պետք է խոսամ, հետո հետագայում ուրեմն որոշ բաներ, որոնք մի քիչ դժվար իմաց են, հետո կխոսանք դրանց մասին։ Ուրեմն այս նյութը շատ կարևոր է մեզ համար։ Մենք հավատացյալներս մանավանդես եկեղեցում մենք բաներ կա, որ չենք կարող այսպես ուղղակի անցնել, մեր մոտ ամեն բան իրա խորության բացատրվում է, եւ մենք պետք է որ իմանանք հավատացյալները կան երրորդության ճշմարտության մասին շատ քիչ ինֆորմացիա ունեն եւ չեն ուզում խորանան այդ նյութի մեջ, որովհետեւ ասում են, որ խրթին բաներ կա եւ տարբեր գաղափարներ կա, տարբեր իմաստներ կան եւ չեն ուզում մտնել դրա մեջ, որովհետեւ իրենց մոտ խճճում է առաջանում եւ չեն կարողանում ուրեմն տարբերել, ասենք շատ բաներ կա, չեն կարողանում տարբերել եւ այդ նյութերի մեջ չեն ուզում մտնել։ Քարոզիչներ կա, որոնք չեն քարոզում, որովհետեւ նախ ինքը դժվար նյութ է, դժվար իմաստ նյութ է եւ այդքան էլ կարևորություն չեն տալիս այն իմաստով, որ հավատացյալներին այսօր կարևորը փրկության ծրագիրն է, իմանալ, թե ինչպես պետք է փրկվել։ Այո, շատ կարևոր է, բայց փրկված հավատացյալին անընդհատ փրկություն չեն կարող քարոզել։ Եթե մեկը փրկված է, փրկված է, հիմա պետք է ինքը առաջ գնա, պետք է գնա փրկչին, ծանոթանա, թե ով է այդ փրկիչը, իր էությամբ, իր բնությամբ, ով է այն Աստվածը, որին իրեն կանչել է, ճանաչել իր ստեղծիչը, իր արարիչը, նրա գործը, խորհուրդները, ծրագիրը, սա է կարևորը, որովհետև Աստված ոչ միայն փրկեց մեզ, Աստված ուզում է իր էությունը, իր բնությունը, իր գործը, ծրագիրը մարդու մեջ բերի, որպեսզի մարդը ավելի կարողանա բռնվի, մարդուն ուզում է իրեն քաշի Աստված, իրեն բերի, եւ ինչպես մեր Տերն էլ ասաց, երբ որ որդի մարդու բարձրանա, ամենքն էլ իրեն պիտի քաշի, վեր պիտի քաշի, մեր փրկությունը վերևից եկավ եւ մենք պետք է վեր նայենք եւ տեսնում ենք, որ շատ կարեւոր է այս բաները։ Երրորդության մասին շատ հավատացյալներ կամ հոգևորներ շատ կարծիքներ են հայտնել եւ դրանցից օրինակի համար մեկը գրում է, ամեն բան կարող է Աստծո մեջ պարփակվել, բայց Աստված որևէ բանի մեջ չի կարող ամփոփվել։ Ամեն բան կարող է Աստծո մեջ պարփակվել, ամբողջ տիեզերքը, ամեն բան կարող է Աստծո մեջ պարփակվել, բայց Աստված ոչ մի բանի մեջ չի կարող ամփոփվել, չես կարող Աստված ամփոփել, որտեղ Աստված չի ամփոփվում, չի ամփոփվում։ Եվ սխալ է, երբ որ մարդիկ ամփոփում են Աստծո, շատ սխալ է։ Պողոս Առաքյալը երկրորդ առաջի Կորինթացի երկրորդ գլխի մեջ ասում է, որ ով գիտե մարդու մեջի բաները, միայն մարդու հոգին, ով գիտե Աստծո մեջի բաները, միայն Աստծո հոգին, եւ Աստված ասում է, իր հոգին մեզ տվեց,
ոչ թե մենք փրկվելու համար միայն Աստված իր հոգին մեզ տվեց որպեսզի մենք իմանանք Աստծո մեջի բաները Կողոսացի թղթի մեջ ասում է որ Քրիստոսի մեջ է իմաստության եւ գիտության բոլոր գանձերը ուրեմն Աստծո մեջ հավիտենական ծրագիր հավիտենական խորհուրդներ կյանք հավիտենական գործեր կան, հավիտենական գանձեր կան եւ Հիսուս ասեց իմ մեջս մնացեք, իմ մեջս մնացեք ոչ միայն դա մեր ապավությունն է, ապա իր մեջ է որ հավատացյալը զարգանում է, մեծանում է, հավատացյալը կարողանում է հորը, որդուն, Սուրբ Հոգուն ճանաչել, Աստծո գործը ծրագիրը ճանաչել։ Ամբողջ տիեզերքը ինչ որ կա ստեղծագործության մեջ շարժող ուժ ունի։ Տիեզերքի մեջ ուժ կա, զորություն կա, կյանք կա, հոգի կա, էներգիա կա, ամեն բան ստեղծագործության մեջ Աստված իր կամքի գիտությամբ բռնել է, օրենքներ կա, որով Աստված կառավարում է ամբողջ տիեզերքը, ստեղծվածներ կան, հրեշտակներ, քերովբեներ, սերովբեներ, երկիրը, մարդը, այս ամեն ինչը, որ ստեղծված է, Աստու կամքի գիտությամբ ստեղծված է, Աստված այս ամեն բաները իր մեջ ուներ, եւ Աստված ինչ որ իր մեջ ուներ, նյութականացրեց, կյանք տվեց, շունչ տվեց, էներգիա դրեց այս ամենիչի մեջ։ Եվ ամեն բան Աստծո գիտության մեջ է, առանց Աստծո գիտությամբ չի կարող տիեզերքի մեջ երկրի վրա էլ նույնպես որևիցե մի բան խախտվի։ Եվ ինչպես որ գրված է, ես ավազի եւ ծովի միջև օրենք դրեցի, որպեսզի ջուրը այն կողմ չանցնի ավազից, բայց եթե Աստված այդ օրենքը վերցնի, ջուրը կանցնի այն կողմ։ Եվ ինչպես որ Աստված օրենքը վերցրեց եւ շատ ջուր եկավ եւ Նոին տապան հարավ ու գնաց։ Աստված սկանչելի է, Աստված օրդնյալ Աստված է, Աստված մեկ կողմից նայում ես անհասկանալի է, բայց Քրիստոսի մեջ հարազատ մի ազդավորություն է Աստված։ Սիրելի ազդավորություն է մի Աստված։ Աստված ասում է գոհարների հայրն է։ Աստված անքննելի, անզննելի մի էակ է։ Եվ Աստծո մասին տեսնում ենք, որ Սուրբ Գիրքը շատ ինֆորմացիա է մեզ տալիս, թե ով է Աստված, Աստվածային երրորդությունը, Աստվածային մեկությունը, Աստված որպես հայր, Աստված որպես որդի, Աստված որպես հոգի։ Մենք տեսնում ենք Որդու մարմնացումը, նաև տեսնում ենք Հորը մարմնացումը, նաև տեսնում ենք Սուրբ Հոգու մարմնացումը Աստծո խոսքի մեջ։ Եվ եկեք իրար հետ այսօր մի քիչ պիտի կարդամ ավելի համարներ, որոնք ձեզ շատ կօգնեն եւ եթե դուք գրեք, շատ լավ կլինի։ Ուրեմն Աստվածային երրորդությունը Աստվածաշնչի մեջ ինչպես է իհայտ գալիս։ Աստվածային երրորդությունը Աստվածաշնչի մեջ Ծննդոց 1 առաջի գլուխ 1-ից 3 համարի մեջ է գրված, գրված է սկիզբեն Աստված ստեղծեց եւ Աստծո հոգին ջրերի վրա կշարժեր եւ Աստված ասավ լույսը լա։ Աստված նրա հոգին եւ նրա խոսքն ենք տեսնում։ Աստված նրա հոգին եւ նրա խոսքը Սաղմոս 33:6-ի մեջ է գրած. Տերոջը խոսքովը երկինքը ստեղծվեցավ ու իր բենին հոգիովը անոր բոլոր զորքը։ Այստեղ տեսնում ենք Աստծո խոսքը, այն խոսող Տերը եւ ստեղծիչ հոգին, Աստծո խոսքը, ապա Աստված եւ նրա հոգին։ Անբաժանելի է երրորդությունը։ Անհնարին է երրորդությունը իրարից բաժանվի։ Որտեղ որ Տերոջը գործը կա, Տերոջը հոգին կա։ Որտեղ որ Տերոջը գործը կա, Տերոջը խոսքը կա։ Որտեղ որ Տերոջը խոսքը կա, Աստծո Որդին կա։ Որտեղ որ Տերոջը հոգին կա, Աստված կա։ Անբաժանելի է երրորդությունը։ Տեսեք, Մատթեոս ավետարան Տեր Հիսուս ասեց. «Գնացեք բոլոր ազգերը, աշակերտեցեք, մկրտեցեք, զանոնք անվամբ Հոր եւ Որդով եւ Սուրբ Հոգով»։ Երկրորդ Կորինթացի 13:13-ն է Պողոս իր աղոթքի մեջ ասում. Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը, Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր ամենուն հետ լինի։ Ամեն։ Առաջի Հովանու 5-րդ գլուխ 7 համարն է, երեքն է, որ երկնքի մեջ կվկային, Հայրը, Բանը եւ Սուրբ Հոգին, եւ այս երեքը մեկ են։ Հիմա տեսեք, այս 5 համարները, որոնց կարդացինք, առաջինի մեջ տեսնում ենք Աստված, Աստծո հոգին եւ Աստծո խոսքը։
Երկրորդ համարի մեջ տեսնում ենք Տերը անոր հոգին եւ անոր խոսքը։ Երրորդի մեջ տեսնում ենք Հայրը Սուրբ Հոգին եւ Որդին։ Չորրորդի մեջ տեսնում ենք Աստված Սուրբ Հոգին եւ Հիսուս Քրիստոսը։ Հինգերորդը Հայրը Սուրբ Հոգին եւ բանը, այսինքն խոսքը։ Եթե բաժանենք այս համարները երեք սյունյակի, այսպես է ստացվում. Աստված Տերն է եւ Հայրը ունա Աստված է ու Հայրը։ Երկրորդ սյունյակը Աստծո Հոգին, անոր Հոգին է, որ է Սուրբ Հոգին, եւ երրորդ սյունյակը Աստծո խոսքը, անոր խոսքն է, որ է Որդին, Հիսուս Քրիստոս բանն Աստծո։ Անբաժանելի են այս ուրեմն խոսքերը, համարները, եւ մենք տեսնում ենք, որ Աստվածաշունչի հենց սկզբից երրորդությունը իհայտ է գալիս, երրորդությունը իհայտ է գալիս, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, եւ սա մեզ բացատրողը, ցույց տվողը, հենց գրագիրը, բուն ինքը գրագիրը, Հոգին Սուրբ ինքն է, եւ նաեւ որ մեզ բացատրում է։ Նաեւ որ մեզ բացատրում է։ Տեսեք, Աստվածային էակները հավասար են, որովհետեւ շատ մարդիկ ասում են, որ Հայրը Որդին, Որդին ինչ որ պակաս է հորից, եթե այդպես չէ, ինչու Որդի կոչվեց։ Բայց այդպես էր պետք, այդպես պետք է լիներ, դրա մասին խոսանք հիմա։ Բայց իրենք Աստվածային իրակները, այսինքն երրորդությունը հավասար է, չես կարող նրանց միջև բաժանում կամ նրանց մեկին ավելի փառավորելով, բարձրացնելով, մյուսը անտեսելու, սա անհնարի մի բան է, անհնարի մի բան է, չլինող մի բան է։ Տեսեք ինչ է ասում Սուրբ Գիրքը. Հայրը փառած Հայր է, Եփեսացիս առաջի գլուխ 17 համար, Որդին փառած Տեր է, Հակոբու երկրորդ գլուխ առաջի համար, Սուրբ Հոգին փառած Հոգի է, առաջի Պետրոս շրջան գլուխ 14 համար, Հայրը սիրում է, առաջի Հովանու երրորդ գլուխ առաջի համար, Որդին էլ է սիրում, Գաղատացիս 2:20-ը, Սուրբ Հոգին էլ է սիրում, Հռոմեացիս 15:30-ը, Հայրը կգործե Հովանու 5:17, Որդին էլ կգործե Հովանու 5:17, Սուրբ Հոգին կգործե առաջի Կորինթացիս 12:11-ը, Հայրը ճշմարիտ է, Եսայի 65:16-ը, Որդին ճշմարիտ է, Հովանու 14:6-ը, Սուրբ Հոգին ճշմարիտ է, Հովանու 14:17-ը, Հայրը կյանք է, Սաղմոս 36:9-ը, Որդին էլ է կյանք, Հովանու 14:6-ը, Սուրբ Հոգին կյանք է, Հռոմեացիս 8:2-ը, Հայրը ամենագետ է, Սաղմոս 42:21-ը, Որդին ամենագետ է, Հովանու 21:17-ը, Սուրբ Հոգին ամենագետ է, առաջի Կորինթացիս 2-րդ գլուխ 10:11 համարը, Հայրը մարդու կերպարանք առավ, Ծննդոց 32:22-29 համարը, Որդին մարդու կերպարանք առավ, Մաթեոս առաջի գլուխ 23 համար, Սուրբ Հոգին մարդու կերպարանք առավ, Դատավորած 6:34, երկրորդ մնացորդած 24:20-ը, ինչու Հայրը Որդից եւ Սուրբ Հոգուց առաջ է։ Մեր Տեր Հիսուս իր աշակերտներին ուղղած խոսքի մեջ այսպես պատվիրեց. «Գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք, մկրտեցեք զանոնք, անվամբ հոր եւ որդվո եւ հոգուն սրբո»։ Այսպես պատվիրեց մեր Տեր Հիսուս իր աշակերտներին։ Բայց մենք տեսնում ենք Աստվածաշնչի մեջ նախապատիվ չկա հորը կամ ավելի նախապատիվ Որդուն կամ ավելի նախապատիվ Սուրբ Հոգուն։ Տեսեք, Ղուկաս ավետարան առաջի գլուխ 35 համար, Գաբրիել ասեց Մարիամին. Հոգին Սուրբ պիտի գա քեզի եւ Բարձրային զորությունը քո վրա պիտի հովանի լինի, ուստի այն քեզանից ծնանող Սուրբը Աստծո Որդի պիտի լսվի։ Սուրբ Հոգին ենք տեսնում Հայրը, նոր Որդին։ Երկրորդ Կորինթացիս 13:13-ը, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը, Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր բոլորի հետ լինի, ամեն։ Որդին ենք տեսնում Հայրը, նոր Սուրբ Հոգին։ Առաջի Պետրոս առաջի գլուխ 2-րդ համար, Հոր Աստծո կանխագիտությանը համար, Հոգին սրբացնելովը հնազանդության եւ Հիսուս Քրիստոսի արյունի սրսկվելու համար, Հայրն ենք տեսնում Հոգին եւ Որդին։ Ուրեմն նախապատիվ չկա երրորդության մեջ։ Մենք չենք կարող նախապատիվ դնել երրորդության մեջ։ Ինչ է Հայր անվան իմաստը, այստեղ գանք։ Ինչու առաջ Հայրը, ինչ է Հայր անվան իմաստը։ Այն այնքան խորն է եւ այնքան գեղեցիկ է իր իմաստով, որ հազարավորների համար ծածկված մի բան է։ Մարդիկ կարծում են, թե քրիստոնյա
ժողովուրդը ծնունդ առնելուց հետո Աստված դարձավ հայ Աստված։ Այ հին կտակարանի մեջ Աստված Աբրահամի, Իսակի, Հակոբի Աստված է, նա հայր չէր, եւ նրա հայրությունը գոյություն եկավ քրիստոնյաների գոյության գալուց հետո, բայց սա ամբողջությամբ սխալ է, այդպես չէ։ Երկրի վրա ինչպես է մարդը հայրանում, երբ որ նա ամուսնանում է, զավակներ է ծնանում, նոր հայր է կոչվում, բայց Աստված ի հնուց, ի հավիտենից դեռ ոչ մի բան գոյություն չուներ, ոչ մեկը դեռ չկար, ոչ հրեշտակ, ոչ էլ մարդը, Աստված հայր էր։ Այս անունը, հայր անունը, նրա անունն է, նրա պաշտոնն է։ Այս անունը նրա անունն է եւ նրա պաշտոնն է, հոր անունը։ Բայց ասում են նայեք, Հովանու առաջին գլուխ 12 համարի մեջ գրած է, բայց որոնք որ զինք ընդունեցին, անոնց իշխանություն տվեց Աստծո որդիներ ըլալու, որոնք անոր անվանը կը հավատան։ Տեսնում ես, այո, այս մեկ կողմից ճշմարիտ է, որ Աստված քրիստոնյաների հայրն է, բայց մյուս կողմից սխալ կլինի Աստված, որպես մեզ հայր կոչենք մեր գոյության գալուց հետո։ Բալավ, եթե Աստված հայր էր կոչվում, եւ ոչ մի բան գոյություն չուներ, նա ում հայրն էր։ Իր որդի հայրն էր։ Հայրը իր որդի հայրն էր։ Նա կոչվում է հայր, եւ այս անունը չի կարող հավասարվել ոչ մի հայրական անուն։ Ոչ մեկ չի կարող այս անունը իր վրա վերցնել։ Տեսեք, ասում են Սուրբ Հայր կամ Հայր Սուրբ։ Այս ասելով ուզում են ասել, որ կրոնական առաջնորդ է նա։ Այսինքն մեզ սովորեցնող, ուսուցանող մեկն է նա, դրա համար կոչում են այդ ազնվորությանը հայր։ Օրինակի համար ծննդոց 4-րդ գլուխ 20 համարը Հոբել, որ վրանա բնակներու ու հովիվներու հայրն էր։ Ինչ է սա ուզում ասել, որ այս մարդը առաջին ինքը հիմնադրեց, ինչը վրանա բնակությունը եւ հովվությունը, այս գաղափարը ինքը մեջտեղ բերեց եւ կոչվեց նրանց հայրը։ Օրինակ նրա եղբայրը Հոբալ, որ բոլոր քնահարներու եւ սնանկահարներու հայրն էր, այսինքն Հոբալ այն անձն էր, որ առաջին անգամ նվագարաններ սարքեց, լարեց, նվագեց, երգեց եւ եղավ նրա ուսուցիչը կամ նրա ստեղծիչը, այսինքն այդ գաղափարը ինքը առաջ բերեց։ Մի ուրիշ օրինակ տամ, Աստված ծննդոց 45-ի 8-ն է, Աստված զիս Փարավոնին հայր եւ իր բոլոր տանը տեր ու Եգիպտոսի բոլոր երկրին իշխան արավ, Հովսեփ այդպես ասեց։ Ինչ ուզեց ասես, Փարավոնին հայր, այսինքն Փարավոնին խորհրդական, ինքը Փարավոնի խորհրդականն էր, Փարավոն առանց Հովսեփի խորհրդի մի բան չէր անում, ուստի նրան հայր եղավ, այսինքն սովորացնող եղավ, որպես ավելի իմաստուն, ավելի գիտակից մեկը։ Տեսեք, դատավորած 17-րդ գլուխ 10 համարի մեջ է գրված. Միքիա անորսավ Ղևտացի Պանդուխտին, իմ քովս բնակ է ու ինձի հայր ու քահանա եղիր, այսինքն իմ հոգևոր առաջնորդ է եղիր, այս անունը տրվեց որպես հայր։ Հռոմեացի 4 գլուխի մեջ շատ հայտնի համար, Աբրահամը հար եղավ բոլոր հավատացյալների, որոնք անթլպատությունից էին, այսինքն Աբրահամը հայր կոչվեց, որտեղ առաջի հավատացողներից մեկը Աբրահամն էր, Աստված Աբրահամից սկսեց ձևավորել ազգը, եւ այն հավատքը, որ Աբրահամ ուներ, մենք էլ ունենք, կոչվեցինք հավատքի կողմից Աբրահամի որդիներ։ Եւ Աբրահամ կոչվեց հայր, հայր։ Սատանան էլ կոչվեց հայր անարժանաբար։ Հովանու 8:44-ի մեջ Տեր Իսուս ասեց, որ դուք ձեր հորմես սատանային եք եւ ձեր հորը բաղձանքը կնեք։ Ըստ բնագրի դուք ձեր հորը, այսինքն ձեր չար ուսուցիչի աշակերտներն եք եւ նրանից սովորելով չարություն կգործեք։ Նաեւ այստեղ հայ բառը, որ սատանային է ասված, սա նշանակում է, որ ստության հայրն է սատանան։ Սատանան ինքը ստությունը մեջտեղ բերեց, ինքը ապականության
պատճառ եղավ։ Ինքը ստության հայրն է, խաբեության հայրն է։ Բուն սուտը ինքն է։ Այն որ սուտ խոսել, ասես, բուն ստությանը կխոս, այսինքն սատանայից կառն է, եւ սատանան այսօր այս ստության հայրն է եւ ամբողջ աշխարհը ստությունով բռնել է, որտեղ սատանան այս աշխարհի աստվածն է, այս աշխարհի ստության հայրն է։ Բայց ինչ է վկայում Սուրբ Գիրքը մեր հոր մասին, ինչ է ասում, ինչ է սովորեցնում մեզի։ Օրինաց 32:6-ի մեջ, Տերոջ ըրած հատուցումներդ ատիկա է, ով հիմար ու անմիջ ժողովուրդ, անիկաքու հայրը չէ, որ քեզի ստացավ, քեզ ստեղծեց, քեզ հաստատեց, Իսրայելին համար է գրված, Իսրայելը ստեղծվեց, Աստված հաստատեց Իսրայելը, ստացավ Իսրայելը։ Երկրորդ թագավորած 7:14-ի մեջ, ես անոր հայր պիտի լամ, Սողոմոնին է վերաբերում, ու Անիկա ինձի որդի պիտի լա, Սողոմոնին խրատ տվողը Աստված էր, այսինքն նրա հայրն էր, նրա խրատ տվողն էր, սովորեցնողն էր, եւ Աստված նրա հայրը լավ։ Սաղմոս 68:5-ի մեջ է ասում, որբերուն հայրը ու որբայրներուն դատավորը Աստված է իր սուրբ բնակարանի մեջ, Աստված որբին ու որբայրի փաստաբանն ու պաշտպանն է, որ պիտի պաշտպանե երկրի վրա։ Տեսեք, Մաղաքյա, երկրորդ գլուխ 10 համար, միթե ամենքս մեկ հայր չունենք, միթե մեկ Աստված չստեղծեց մեզ, ստեղծիչ հայրն է։ Առաջի Կորինթացից 8:6-ը, մենք մեկ Աստված ունենք, հայրը, որ մեն ամեն բաները եւ մենքալ անով, ամեն բաների Տերն է Աստված։ Երկրորդ Կորինթացից առաջի գլուխ 3-րդ համարը, օրտնյալ Ալլա Աստված, ու մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, գծության հայրը եւ ամեն մխիթարության Աստվածը։ Հակոբոս Առաքյալն է ասում, առաջի գլուխ 17 համարը, ամեն բարի տուր ու ամեն կատարյալ պարգև վերեն է եւ լույսի հոր մեկ իշն է։ Տեսնում ենք, որ Աստված մեր հայրն է, Աստված իր հնուց հայր է, Աստված ստեղծիչ Աստված է, ողորմածող Աստված է, գթարած Աստված է, Աստված ամեն բանի ակն ու աղբյուրն ինքն է Աստված։ Տեր Հիսուս Քրիստոս մի քանի խոսքեր խոսած, որը շատ գայթակղեցրեց հրյաներին եւ չէին կարողանում հասկանային, քանի որ շատ դժվար էր հասկանալը, նա մանավանդ երբ որ հոգին սրբ չունեին, եւ առաքյալներն ասում էին, որ աշակերտները ցույց տուր մեզի հայրը, իրենց կարծիքով հայրը մի առանձին անձնավորություն էր, որդին մի առանձին աստվածություն ու անձնավորություն էր, եւ Սուրբ Հոգին մի առանձին աստվածություն եւ անձնավորություն էր, բայց նրանք չէին պատկերացնում, որ Աստված երրորդություն է ու մեկ աստվածության մեջ է, երրադեմն Աստված մեկ աստվածության մեջ է։ Տեր Հիսուսից ուզում էին տեսնել առանձին այդ, ասում են ցույց տուր մեզի հայրը, եւ Հիսուս ասում էր, ինձ որ տեսակ, հայրը տեսակ, ես ու հայրը մեկ ենք, դուք չեք կարող ինձ բաժանել հորից, ոչ էլ հայրը կարող է ինձանից բաժանվել։ Ասում են, որ երբ որ Տեր Հիսուս գնաց խաչվելու, ինքը միայնակ էր, հայրը եւ Սուրբ Հոգին իր հետ չէին։ Դա նշանակում է, որ երրորդությունը բաժանվեց, առանձնացավ, լքեց որդուն, բայց Սուրբ Գրքի մեջ երբեք հայրը որդուն չի լքել, ոչ էլ Հոգին, անբաժանելի են։ Եվ եթե Հիսուս ասեց, ինձի տեսակ, հայրը տեսակ, ես ու հայրը մեկ ենք, ինչպես եք ասում, թե հայրը ինձ ցույց տուր, ես հորը մեջ եմ ու հայրը իմ մեջ, եւ երբ որ Հիսուս գնաց խաչվելու, միթե հայրը նրա հետ չէր, միթե Սուրբ Հոգին նրա հետ չէր, երրորդությունը մեկացած Քրիստոս Հիսուս անձով գնաց եւ խաչվեց Գողգոթայի խաչի վրա։ Պատկերացնում ենք ինչ է արել երրորդությունը, պատկերացնում ենք Աստված ինչ ռիսկի տակ է դրել իր անձը, իր միտքը, իր խորհուրդները, Աստված ինչ ռիսկով մտավ պատերազմի մեջ սատանայի հետ։ Սատանան, հասկանալով այդ ամեն ինչը, սատանան ամբողջությամբ բոլոր զորությունով հարձակվեց Հիսուսի վրա։ Նա գիտեր, որ այնտեղ մի հավիտենական ծրագիր կա, հարձակվեց, որպեսզի Հիսուսին Գեսեմանի մեջ սպանի, եւ Հիսուսի սիրտը ճաքեց, եւ Հիսուսի սիրտը պատրվելով արյունը լցվեց փորի մեջ,
Եվ այդ Հիսուսի սրտի մեջ է դու, ես, բոլորս, մեր անուններն են նրա մեջ։ Իր արջևը կեցած ուրախությանը համար ասում է, իր արջև ուրախություն կար, զորացավ, հրեշտակ եկավ և զորացրեց Հիսուսին, Հիսուս զորություն առած գնաց մեր փրկությունը կատարելու, գնաց սատանային դատապարտելու, ամբողջությամբ երրորդությունը մեկացած անցավ այդ ճանապարհը։ Հիսուս ֆիզիկապես ցավեր էր կրում, որդու պաշտոնը գործն էր դա։ Բայց Հայրը եւ Սուրբ Հոգին անբաժան էին Հիսուսից, մենք չենք կարող բաժանել։ Մենք չենք կարող բաժանել։ Մենք ինչ ենք տեսնում։ Ծննդոս գրքի մեջ է գրված Հորը մարմնացումը, եվ այսպես է գրված, օրվա զով ատենը պարտեզի մեջ պտտող Տեր Աստծո ձայնը լսելով, Ադամը ու իր կինը Տեր Աստծո երեսեն պարտեզի ծառերի մեջ պահվեցան։ Հիմա Աստված կանչեց, չէ, ասեց Ադամ ուր ես, Տեր Աստծո ձայնը լսելով, եւ անոր երեսից ուզեցին փախնել, ուրեմն Աստված մարմնով այնտեղ էր։ Եթե ձայնը լսեցին, ասում են, որ Աստված Ադամի հոգի խոսած, այո, եթե դա այդպես է, բա ոց ինչպես լսեց, եթե նրա հոգին խոսած, ոց ինչպես լսեց, թե Աստված ինչ պատվիրեց, եթե Աստված խոսած ու ինքը մարմնով չէր այնտեղ, ինչպես դա եղավ, եւ Ադամ փախավ, ինչի՞ց էր փախնում, Տեր Աստծո երեսից, եթե իր հոգին էր խոսում, ինքը իր հոգի ձայնից ուր պիտի փախներ, իմաստը որն էր փախնելու։ Եթե այնտեղ փախներ, այստեղ փախներ, եթե հոգին էր խոսում, ի՞նչ տարբերություն իր համար, ինքը որտեղ էր կայնած։ Բայց Տեր Աստծո երեսից փախավ, ուրեմն Աստված մարմնով այնտեղ ներկա էր, Տերը երևացավ Աբրահամին, երբ այն օրվա տակ ատենը վրանի դուռը նստեր էր եւ աչքերը վերցուց ու նայեցավ, եւ երեք մարդիկ կայներ էին իրեն մոտ։ Ինչ եղավ, Աստված մարմնով հայտնվեց Աբրահամին, երկու հրեշտակներ իր հետ, եւ եկավ Աբրահամին, եւ Աբրահամը ասում է, Տերը տեսավ, եւ երբ որ Տերը տեսավ, հասկացավ ու Տերոջ հետ խոսակցության մեջ բռնվեց, Աստված մարմնով էր, ով էր այդ Աստված, Հայր Աստվածն էր, Որդի Աստվածն էր, Հոգի Սուրբ Աստվածն էր, երրորդությունը, բայց Հայր Աստվածն էր դա, դա Հայր Աստվածն էր։ Եվ Աբրահամը խոսքի մեջ բռնվեց Աստծո հետ եւ ասում է, Տերոջ առջև դժվարին մի բան կա արդյոք, Տերը ասավ, միթե Աբրահամեն պահեմ, ինչ որ պիտի անեմ, Աբրահամը ասավ, Տեր, չբարկանաս ու որ խոսեմ, ահա հիմա ես, որ հող ու մոխիր եմ, Տերոջ հետ խոսելու սկսեցի, ասում է, Հակոբը գոտե մարտվեց Աստծո հետ եւ ասաց, «Դե մարդեմ, տեսա Աստված ու իմ անձս ողջ մնաց»։ Ինչ հետաքրքիր է։ «Դե մարդեմ, տեսա Աստված ու իմ անձս ողջ մնաց»։ Գոտե մարտեց Աստծո հետ եւ ինչ կոչվեց Իսրայել, ով իշխանություն ուներ Հակոբի անունը փոխելու, եթե ոչ միայն Աստված նրան անուն տվեց Իսրայել, ինչ է նշանակում Աստծո հետ մարտնչող, Աստծո հետ կրվող, Աստծո հետ մարտնչող եւ մարտնչեց եւ հաղթեց Եվ Աստված նրա անուն դրեց Իսրայել, եւ մարդն ասում է, «Դե մարդեմ, Աստված տեսա ու իմ անձս ապրեցավ», որտեւ վախ կար, Աստված տեսնել ու ապրել անհնար էր, անհնար էր։ Մենք տեսնում ենք, Հորը մարմնացումը շատ տեղ էր, ինչպես Իսրայելին Մովսեսի հետ խոսած այրող մորենի մեջից, ինչպես Իսրայելին հանեց Եգիպտոսից, ինչպես առաջնորդեց Տերոջը հրեշտակը շատ անգամներ Իսրայել ժողովրդի փրկելու համար մարմնով հայտնվեց, իր զորքով հայտնվեց եւ Իսրայելը փրկեց շատ անգամներ, շատ անգամներ։ Ուրեմն Աստված մարմնով շատ անգամ է հայտնվել Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգու մասին հետո կխոսանք, Սուրբ Հոգին էլ, եւ տեսնում ենք, որ այս ճշմարտությունները
անհասկանալի ու անհասանելի են շատերի համար եւ գայթակղվում են, որովհետեւ անպայման փնտրում են խոսքերի մեջ մարմին կամ ինչ-որ մի շարժում բառը, որ ապացույց լինի իրենց համար, թե այդ շարժում անողը մարմինն է, դրա հիման վրա մենք հավատում ենք, որ Աստված մարմնով է հայտնվել, բայց միթե այդ խոսքերը բավական չեն Տերոջը երեսից փախնելու, Տերը խոսեցավ, ինչպես խոսեցավ, ում խոսեցավ, եթե հոգին խոսեցավ, հոգի բառը պետք է գործվի, բայց եթե մարմնին է խոսվել, ականջներին է խոսվել, այդպես էլ գրվեց, այդպես էլ գրվեց։ Եվ Տերը Ադամին կանչեց, ասեց, խոսաց, ինչ եղավ, ինչպես կերավ, ով քեզ Այդ մեղքի մեջ գծեց, այն կինը կնոջը դարձավ, հետո օձին դարձավ, այս բոլոր պրոցես այս ժամանակ Աստված այնտեղ ներկա էր եւ Աստված դադաստան տեսավ մարդու մեջ եւ օձի մեջ։ Մենք տեսնում ենք, որ Աստվածային երորդությունը անուրանալի մի բան է, անուրանալի մի բան է։ Աստվածային երորդության գաղտնիքներն ու խորհուրդները Աստծո մեջ է պահված, Քրիստոսի մեջ է պահված, եւ Քրիստոսի մեջ է այդ բոլոր գիտությունը, որպեսզի հավատացյալները կարողանան ճանաչել ճշմարիտ Աստվածը, այն Աստվածը, որը ստեղծագործեց, արարեց ամեն բան, ամեն բան, ամեն բան ստեղծեց, եւ նա մեր Փրկիչն է, մեր Տերն է, մեր Աստվածն է նա, նա մեր Հայրն է, նա մեր Հայրն է, նա իհնուց Հայր է, եւ դա նրա պաշտոնն է, եւ դա նրա անունն է այդպես Եվ Աստված մինչև այսօր հայր է մեզ եւ մեր արարիչ Աստվածն է, որ մեզի կյանք շունչ հոգի տվեց, որ այսօր մենք ապրում ենք գիտակից եւ այսօր ճանաչում ենք ճշմարիտ Աստվածը, ճշմարիտ Աստված։ Աստված ուրիշ ընտրություն չուներ մարդուն փրկելու համար, մեկ միայն մարմնով հայտնվել էր։ Ուրիշ միջոց չկար, ուրիշ միջոց գոյություն չուներ, որպեսզի Աստված մեզ փրկեր։ Եվ Աստված մարմնով հայտնվեցավ։ Աստված մարմնով հայտնվեցավ։ Հիսուս Քրիստոսի մարմնով հայտնվելը ապացույց է, որ Աստված մարդուն իր պատկերով ու նմանությամբ ստեղծեց։ Եթե ոչ, ուրիշ պատկերով պիտի գար։ Եթե Աստծո պատկերը տարբեր է մարդու պատկերից, նշանակում է Հիսուս ուրիշ պատկերով պիտի գար, բայց Հիսուս եկավ մեզպես, մեզպես։ Մեր նման մարմին ուներ։ Մեզպես էր Մեզպես էր Հիսուս։ Եվ Հիսուս մեռելներից հարություն առավ, մարմնով հարություն առավ։ Հոգեղեն մարմին ուներ, շոշափելի տեսանելի, որը ուտում էր եւ խմում էր, եւ այդ ուրախությունը իր եղբայրներին ասեց, որ սրա մասին եմ խոսում ես, մեռելների հարության, այս մարմինն էր, այս մարմինն էր։ Աստված մարմնով հայտնվեցավ, մարմնի մեջ հայտնվեցավ։ Եվ մենք տեսնում ենք, որ Աստծո մենք նման ենք։ Եվ Աստված մեզ իր պատկերով ու կերպարանքով ստեղծեց։ Միայն որ մեր մեղքի այն հանցանքի պատճառով մենք շատ կարևոր ունակություններ կորցրեցինք։ Մեղքը պատճառ դարձավ, որ Աստվածային շատ պարգևներ, որոնք այդ մարմինը ուներ, պարփակվեց, եւ նա անկարող ու անգործ դարձավ, հոգին մեռավ, հոգին գրավեց վերջի տեղը, մարդը դարձավ անձ, մարդը դարձավ ես, եւ եսը սկսեց իրենը փնտրել, թողնելով Աստծուն, մարդու հոգին դադարեց աշխատելուց, Աստծոյ մարդու միջև կապը կանգնեց, հոգին մեռավ, իր գործունեությունը դադարեց մարդու մեջ, մարդը դարձավ մարմին, ես մարմնավոր անձ, ego self ինչ որ ուզում եք անվանեք։ Բայց առաջ մարդը այդպես չէր։ Մարդը ավելի կարողություններ եւ ունակություններ ու շատ խելացի էր մարդը։ Մեղքը պատճառ դարձավ, Սատանան այդ մեղքի պատճառով ոչ միայն մեզ սկսեց մահվան մեջ, ապա մեզի մեր Աստծո մեջ խռովության, անաստվածության տարավ, անճանաչողության տարավ, հերացրեց մեզ Աստծուց, որպեսզի մենք երբեք մեր կյանքի մեջ չփնտրենք, բայց բնությունը ինքը թելադրում է մեզ, բնությունը ինքը թելադրում է մեզ, արդյոք Աստված ստեղծեց, Աստված կա։ Մարդու մեջ Աստված ճանաչողության օրգան գոյություն ունի, մարդը կարողանում է իմանալ, ի վերջո այն անձը, որ ասում է Աստված չկա, իր մեջ մի բան անընդհատ ասում է, ով ստեղծեց այս ամեն ինչը, որտեղից գոյության եկավ, ով ստեղծեց։ Եվ շատ հետաքրքիր է, հռոմեացի թղթի մեջ է գրված, դու գիտեք այդ համարը, առաջի գլուխն է,
Հրոմեացի թղթի եւ այսպես է գրված. Թեև իրենք Աստված կճանչնային, բայց Աստծո պես չփառավորեցին, կներեք։ Քանզի աներևույթ բաները աշխարհի սկիզբեն ստեղծվածներով կիմացվի, կտեսնվի, այսինքն իր մշտնջերավոր զորությունն ու աստվածությունը, որպեսզի անպատասխան մնան։ Թեև իրենք Աստված կճանչնային, բայց Աստծո պես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան, հապա իրենց խորհուրդներու մեջ ունայնացան սրտներին ամտությունով խավարեցավ, իրենք իմաստուն են ըսին ու հիմարացան եւ անեղծ Աստծո փառքը փոխեցին նմանցնելով եղզանելի մարդու թրջուններու չոր կոտիներ եւ սողուներու։ Անոր համար Աստվածը զանոնք պղծության մատնեց, զանոնք իրենց սրտերի ցանկություններով իրենց մարմինները իրենց մեջ անարգելով։ Եվ տեսնում ենք, որ այդպես էլ կա։ Պողոս Առաքյալն է գրում Կորինթացիներին եւ ասում է, որ ինչպես բրությունն էլ կթելադրե։ Կինը պետք է գլուխը ծածկի, չէ՞, եւ ասում է, ինչպես բնությունն էլ մեզ կսովորեցնե, ինչպես Աստված էլ կսովորեցնե, ուրեմն բնությունն էլ է սովորեցնում։ Ամեն բան, ինչ որ կա մեր շրջապատում, բնության մեջ կենթանական աշխարհում, այս բոլորը մեզի սովորեցնում են, որ Աստված կա, Աստված ստեղծագործող Աստված է, Աստված օրդնյալ Աստված է, ոչ մի բան հենց այնպես գոյության չի եկել, այս ամեն գեղեցիկ աշխարհը, որ գոյություն ունի բնությունը, լեռները, սարերը, կենթանական աշխարհը, բջիջները, մոլեկուլները, մենք տեսնում ենք նաև ծովը եւ ծովի տակ եղած կենթանական աշխարհը, այս թրջունները, այս ամեն ինչը ով ստեղծեց, Աստված ստեղծեց։ Ինչ սքանչելի է Աստծո գիտությունը, իմաստությունը, ինչ հզոր է Աստված, այս ամեն ինչին շունչ, կյանք, էներգիա է տվել։ Նա տվել է անձ ու մարմին կենթանական աշխարհին, բայց տվել է մարդուն հոգի, անձ, մարմին, որպեսզի Աստված ճանաչի, որտեղ ինքը Աստված երյակ բնություն ունի եւ մարդուն էլ այդպես ստեղծեց, իր բնությամբ երյակ ստեղծեց հոգի, շունչ եւ մարմին։ Ուրեմն մենք շատ մոտ ենք Աստծո, շատ մոտ ենք, մենք Աստծո հետ շատ մոտ ենք եւ այդ մոտ լինելու պատճառով է Հիսուս Աստված չուզեց մեզ կորցնի, ապա մեր փրկության համար ինքը մոտեցավ մեզ, քանի որ մեր ունակությունները, կարողությունները մեռան մեղքի պատճառով, մենք չենք կարողանում Աստծո մոտենալ, Աստծո կամքն էլ կատարելու կարողություն չունենք մեղքի պատճառով, որ մեր մարմնի մեջ էր, մենք դատապարտված ենք մեղքի համար, մեզ փրկություն էր պետք Հիսուս Քրիստոս իր անձի պատարակովը հաուժարեց գալու որպես Աստծո որդի, մեր փրկիչը լինելու, աշխարհի փրկիչը լինելու, մեր Քահանապետը, եղբայրը, միշտորդը լինելու, նայեք ինչ պաշտոններ ստանձնեց Հիսուս մեր փրկության համար, եւ Հայրը հոժարեցավ որդուն ուղարկելու, որպեսզի կործված որդիներին մեկացնի իր որդի մեջ ու իր մեջ բերի։ Եվ Հիսուս եկավ կործվածը փնտրելու ու քթավ ու ամբողջացրեց այն ամենը, որ Հայրը որդուն էր տվել, իր մեջ ամփոփելով մահվան եւ հարության միջոցով։ Հիսուս հարություն առավ, մեկ էլ նրա այդ հարություն առավ, եւ Հիսուս գնաց ու զորության աշ կողմը նստեց եւ հորը կամքը կատարեց։ Օրդնյալ լինի Հիսուս Փանունը։ Բայց հարցը սա է. Դեռ մենք չծնված Աստված մեզ ճանաչեց, դեռ մենք գոյություն չունեինք, Աստված մեզ սիրեց, դեռ երբ որ մենք գաղափար անգամ չունենք հավատքի մասին, արդեն Հիսուս 2000 տարի առաջ Գոլգոթայի խաչի վրա մեր փրկությունը կատարեց, այդ հավիտենական սերը 2000 տարի ձգվեց ու հասավ մեզ ու եկավ ու դպավ մեր մտքին, մեր սրտին, ու մենք լուսավորվեցինք, լուսաբանվեցինք։ Այսօր մենք Աստծո գործելու, գործելակերպի մասին բան չգիտենք շատ, ինչ որ գիտենք, քիչ է շատ, բայց ով է Աստված իր էության բնությամբ, թե ինչ հզոր անձնավորություն է, այսօր Սատանան, որ գնալով իր ունակությունները կորցնում է, զորությունը կորցնում է, իր պատկերը պատրված է, կարողանում է մեզ հզոր Աստծո որդիներից վախեցնել, եւ ես վախենում եմ, որովհետեւ վախը տանջանքի բան է, եւ Աստված զարմանում է այն բոլոր իր կատարածի զորության ու իր անձի վրայով գաղափար չունենալու պատճառով ես վախի մեջ եմ։ Երբ որ ես հասկանամ ով է իմ հայրս ու ինչ է արել ինձ համար ու ինչ խոստումներ է տվել ինձ, ես չեմ ասում, թե պիտի ասեմ Սատանան ով է, չէ, չեմ թերագնահատի թշնամուն, բայց նրան տեղ չեմ տա վախի, որովհետև իմ Աստվածս այն հոգին, որ իմ մեջ է, ավելի զորավոր է, քան թե այն, որ աշխարհի մեջ է։
չարի հոգին, խաբեության հոգին, այն հոգին, որն էր այդ հոգին, Աստծո հոգին, այդ հոգին իմ մեջ է, եւ ավետարանն ասում է, եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, անիկանորը չէ, բայց եթե մեկը Քրիստոսի հոգին ունի, այն հոգին, որ Քրիստոսը մեռելներից հարուցանեց, ձեզ էլ պիտի կենթանացնի, ուրեմն, եթե Սատանան ինձ սպանի էր, այն հոգին, որ Հիսուսը սպանեցին ու տարան թաղեցին, կենթանացրեց, նույն հոգին իմ մեջ կարող է ինձ կենթանացնել, եթե ես մեռնեմ. Ուրեմն ով է Աստված, ամենակարող, ամենազոր, ամենագետ, փրկիչ Աստված է։ Աստծո գործերի մեջ մենք կարող ենք Աստծո զորությունը, աստվածությունը, փառքն ու մեծությունը տեսնել, եղբայրներ քույրեր։ Եղբայրներ քույրեր։ Եվ մենք Աստծո որդիներ կոչվեցինք, Աստծո որդիներ կոչվեցինք։ Ուրեմն հորը մասին շատ բաներ կա խոսելու, հաջորդ անգամ հոր անունների մասին պետք է խոսանք, մի քանի բաներ, հետո կանցնենք որդի մասին։ Եվ կտեսնենք, թե աստվածության երրորդության մեկության խորուրդը որն էր, ինչն է պատճառ այդ մեկության, դրա մասին խոսանք, ինքը դժվար նյութ է, շատ դժվար նյութ է, եւ բացատրելու համար երբեմն օրինակներ են բերվում, որպեսզի իմաստ ավելի լավ հասկանալի լինի, բայց տեսնում ենք, որ ամենալավը հենց Աստծո խոսքն է, Աստծո խոսքի մեջ գրված օրինակները, որ Սուրբ Գիրքը մեզ տալիս է։ Ուրեմն մենք ինչ ենք տեսնում, որ մենք միայնակ չենք, ես էլ ասեմ, վերջացնեմ, մենք միայնակ չենք, եւ Աստված մեզ հավատ տվեց, այդ հավատքը, որ մեր մեջ եկավ, որպեսզի մեզ Աստծո մոտ տեսնի, այդ հավատքը անձնավորություն է, այդ հավատքը նյութ, գաղափար, վարդապետություն չի, որպեսզի ուղություն տա մեզի, հավատքը կյանք է, եւ եթե կյանք է, ուրեմն անձնավորություն է, այդ հավատքը Աստծո հոգին է, բայց այդ հավատքը պարզ հավատք է, նա միայն փրկում է մեզ, բայց այդ հավատքը միայնակ չէ, նրա մեջ է Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, երրորդությունը մեկ մեր մեջ է ապրում հավատքի միջոցով, երրորդությունը մեկ մեր մեջ է ապրում, ուրեմն Աստված մեր մեջ է, եթե Սուրբ Հոգին մեր մեջ է, Քրիստոս մեր մեջ է, Հիսուս կյանքը, Աստված մեր մեջ է, Աստված մեր մեջ է, եւ Աստված այլևս չհամաձայնվեց բնակվելու շինեղեն տաճարների մեջ, ապա ուզեց բնակվել իր ստեղծած մարդու մեջ, ուրեմն մենք կենդանի ապրող տաճար ենք, որտեղ Աստված է ապրում մեր մեջ, Աստված է ապրում մեր մեջ, եւ Աստված հոժարեց այս կեղտոտ սրտի անձի մեջ բնակվել, հաստատել եւ մարդուն սրբել ու մարդու ընկերը, բարեկամը, Աստվածը, Տերը, խորհրդատուն, ուսուցիչը, միտքը եւ իմաստությունը դառնալ մարդու։ Ամեն բան Աստծուց է, Աստված է այն ակն ու աղբյուրը, մեր կյանքի, մեր փրկության, իմաստության, Աստծո խոսքը հասկանալու, մեր աղոթքները, մեր աղոթքները, Աստված է, որ մեր մեջ, հոգին է, որ մեր մեջ անբարբար հառաչանքներով, Աստծո հոգին է, որ մեզի օգնում է, առանց Աստծո մենք ոչինչ ենք, առանց Աստծո մենք կորցված ենք, բայց այսօր փրկված ենք, օրդնյալ լինի Սուրբ Անունը, Բարի Տիրոջը, եթե Աստված հոժարել է մեր նման մեղավորների հայրը լինելու, մենք փառք ու պատիվ ենք տալիս մեր Աստծո, որ մեզի փրկեց ու մեր նման մեղավորներին որդեգրեց Աստված ու եղավ մեր հայրը։ Այսքանը, եղբայրներ քույրեր, հաջորդ անգամ կշարունակենք եւ ուրիշ կարեւոր բաներ կա խոսալու երրորդության մասին, ամեն։